Kristallayn Hamovjur patmakan aghpyurits Opent meni nergayatsich patvajan hyrer shat sireli engerner yev hokey harazadner Hoyta biron illeriv gazmov mer uragits miyutyunneru getragan vatshunere yev yedastakan krasenagi bashanunere ash shaptvan tatskin gkatnavin lipanan Ոչ միայն մասնակցելու ժողովներու եւ հանդիպումներու, այլև իրենց վստահության քվեմ բերելու եւ քննադատ հայտնելու համար լիբանանահայության եւ լիբանանի ճաշտակցական ընտանիքի կարևոր թերին, որպես սպյուկի ջաջանչող սիրտ եւ համահայկական թերագադարություն ունեցող հնոց։ Բազում դժվարություններ եւ դակնապներ դեսած այստեղի մեր հայրենակիցները բինտ մնացած են Այսօր եւս պատնեշի վրա են եւ իրենց ասկային բադակայություններու քիդագից։ Այսօրերուն լիպանան ժամանած հայրենի եւ սպիրկի ներկայացուցիչներն շատերու բադանեգությունն ու երդասարտությունը թրծված են այստեղ։ Հոսե որ հայրենասիրությամբ դոկորված է իրենց սիրտը եւ հայ քիդերիկներով ու արժեքներով հղգված է իրենց միտքը։ Միջին Արևելյան մեր համայնքներու հայապույր մտոլորդը, հայդան դակուկ փույնի գողքին, թբլոց, ագումբ, եկեղեցի երորդության ճամպած, հայրենիքի սերն ու գամավոր ասկային ծառայության սկսպունքը հոս համագած են բոլորս։ Սիրելիներ, օրիտավորվան հիմնական նպատակները հայության և հայրենիքի իրավիճակի վերլուծումն է և թաշտակցության հաշվետվությունը իր ժողովրդին։ 1980-ական թվականներու վերջերեն, մինչև 2020-ի սեպտեմբերը, մենք ունեցանք անխոցելիության զգացում, որովհետև հաղթանակած ժողովուրդ էինք, Արցախը ազատագրված էր, Հայաստան և Սփյուռքը նվաճած հայթադի կարևոր ձեռքբերումներ համաշխարհային մակարդակով. Հայաստան, Արցախ, Սփյուռք երամիասնությունը ամրապնդված էր, Եվ ասկային օրագարկի հիմնական գերդերու շուշալ համախողջուն ստեղծված էր մանավանդ 2015-ի հայրամիագի համախմբող մտնոլորդեն ետք։ Բնականապար հոյիտան իրալույցի պաժինը պելածեր այդ ձերկպերումներ ու իրականացման մեջ իկին մեծ զողողությանց։ Հազարավոր նահատակներու արինով նվիրականացած հաղթանակները, քաղաքական մեծ աշխատանքը, Կարոշչական համատված աշավները եւ հայրենիքի ու սպիրկի դակտաբահաս շրջաններուն ուղված հսկայածավալ օժանդակությունները դված էին ագնգալված արդյունքը եւ գալ համադարած լավատեսություն։ Համոզումի էր վերածված նաեւ մեր այն գարկախոսը, որ հանցնալու սպիրկը լավագույն կրավականն է հզոր հայրենիքի։ Նաեւ ամրապնդված էին մեր ասկային արժանապատվությունը Եվ ասկային իղծելու հանդեպ մեր հավատքը ստեղծված էր աննախընթաց համայնքական միասնականություն իսպաս մեր հայրենիքին ու իդեալներուն։ Իսկ ներասկային դարացայնություններն ու Հայաստանի իշխանություններու բազմաբիսի խախապումները մանր անախորժություններ և սպակրելի վրիպումներ գտվեին լալ մեծ պատկերի մեջ։ Աղետներու ու գորուսներու հայրամիագե ետ բայց ձա տարաշրջանը բացված էր հայության առջև։ Գիտեք արդեն, որ պատերազմի ընթացքին ամեն դարակերտություն մեկնի թրած, ճաշտակցությունը 2020 սեպտեմբերին սկսյալ նվիրված էր հայության հաղթանակը ապահովելու կոզին 4 ուղություններով։ Առաջին՝ հայրենիքի պաշտպանության համար դրամատելով մաթուժ գամավորական բահեստազորի ճամփով։ Երկրորդ՝ ստեղծելով քաղաքական համաշխարհային զորաշարժ, երրորդ՝ ծերնարգելով կարոշչական պատերազմի ամենուրեք, և չորրորդ՝ մասնակցելով գոյացնելու աննախընթաց նյութական գրվաններ, որոնք դրամատրվեցավ հայրենիքին։ Ուստի հասկանալի է, որ ասկային, որ ասկովին ապրեցանք ահավոր ցնցում, երբ 2020-ի աշնան Արցախյան Եգոտ պատերազմին գրած բարդությունը հայտ եկավ և խորտակեց այդ անբարդելիության և անխոցելիության հանգանակը։
Հիաստապությունը ճնշող էր մանավանդ, երբ հաղթանակի գերծ դպավորությունները ստեղծած իշխանություններու շղաշը բադրվեցավ և մեր գորուստներու իսկական դարողությունը բազվեցավ 2020 նոյեմբեր 9-ին։ Ասկային նսեմացումը առաջնորդած Հայաստանի ղեկավարը մերժեց ընդունիլ Արցախն ու Հայաստանը աղետի առաջնորդածը լալու հանգամանքը, վճռեց ամենքն, ով գարչիլ իր իշխանության աթոռին, և սադարեց հայրենիքը նսեմացնող բարդվողական պայմաններու գդարումին։ Այս մեծակույն աղետին արտած համադարած հուսահատության և ընկճվածությունը հառաջացուց նույնիսկ խզում հայրենիքի և սփյուռքի միջև։ Հայրենիքի պրկության շարժումը զորաշարժի ենթարկեց հայրենի ժողովրդի կարևոր զանգվածը, փորձեց վերականգնել ասկային կաղարպախոսության հիմքերու վրա գործող բետությունը, բայց իշխանություն ամեն ճիգտապեց ապագովնորոշելու և շարունակապար բարակդելու հայրենի ժողովուրդը և հաջողեցավ վերադարձրել ինքզինք։ Ստեղծվեցավ նաև քաղաքական հալածանքներու մթնոլորտ, որ մինչև այսօր կհամենա, ցուցարարներու հանդեպ անդեղի մեղադրանքներով մեծաթիվ քաղաքական փանդարգյալներ այսօր ազատազրկված են գամալ գերծ տադերու ենթակա։ Դաշնակցություն և իր գործընկերները շարունակեցին ժողովրդային պայքարը, բայց ժողովրդային հավաքները չհասան այն թիվերուն, որպեսզի խարխլի այս իշխանության հիմերը։ Այժմ, առավել ներգրավելով ասկային ժողովի մեջ, մենք օգտագործել ենք խորհրդարանի աստեցիկ հարթակը ևս մեր գեցվածները ներկայացնելու և փորձելու կանխել միագողմանի նորանոր զիջումներ, միաժամանակ չհրաժարելով անշուշտ ժողովրդային պայքարի հնարավորությանեն։ Բաժն է, որ դիրեցի քաղաքականությունը որդեգրած Հայաստանի ղեկավարը այսօր սփյուռքն արբարակներու սև գործին է լցված։ Մինչդեռ թշնամիներով շրջապատված և մեծ հարված ստացած մեր հայրենիքին համար ավելի քան երբեք անհրաժեշտ է ազգային կաղապրախոսության հիմքի վրա համահայկական գուր միասնականություն։ Այսօր թեմ հանդիման կգտնվինք նորակույն մարդահրավերներու, որովհետև բարդված ու հայկականությունը բարբված Հայաստանի իշխանությունները հայրենի շահերը պաշտպանելու իրենց անկարողությունը բազմիցս փաստած են, շարունակական նահանջի մեջ են և ամեն տեսակ զիջումներու պատրաստ։ Մարդահրավերներ ունենք նաև սփյուռքի բարակային, ուր արդեն գործող կառույցներու թարմացման, առավել աշխուժացման և աշխատելաոճի արդիականացման գարիքները դարձած են հրամայական։ Մեր հայրենիքի առջև ցծվող գլխավոր մարդահրավերները և հայաբական թաշնակցության թիրքորոշումները հինգ մասերու կարելի է բաժնել։ Առաջին՝ Արցախ։ Արցախահայությունը վիրավոր է այսօր, սակայն իր վերքերը ամոքելու, հայկական թիմակիցը զբաղանելու, անվտանգությունը ապահովելու, Արցախի հանրապետությունը լիովին վերականգնելու և անկախությունը պահպանելու գործին է լծված։ Արցախը հստակորեն բանացեված և հրապարակած է իր կամքը, վճռականորեն բացառելով Ադրբեջանի քերեշխանության տակ ըլլելու որևէ տարբերակ։ Իսկ Հայաստանի իշխանությունները կփորձեն հերավորություն պահել Արցախեն, նույնիսկ իրենց ձեռքերը լվալ, հուսափելով անոր անվտանգությունը և զարգացումը ավելվելու գենսական բարդքեր։ Մեր թիրքորոշումը հստակ է։ Արցախի հանրապետությունը լրիվ վերակցությունը անսակարգելի է։ Աշխատելու ենք, որ աշխարհով մեկ շեշտավորվի անոր ինքնորոշման միջազգային իրավունքը, շարունակելու ենք խթանել, որ ազգովին նեցուկ կանգնինք անոր քաղաքականորեն, դնդեսականորեն, ընկերային ծրագրերու ջամփով և ապահովենք համազգային հոգածություն անոր անվտանգության զարգացման և իրավունքներու սադարելու առումով։ Մեկ խոսքով վստահ ենք, որ ոչ միայն պիտի վերականգնի Արցախը, այլ պիտի զաղի, հզորանա և վերջիվերջո միանա մայր հայրենիքին։ Երկրորդը սահմանազատման ու սահմանակցման կործտացն է։ Բազմիցս հայտարարած ենք, որ Հայաստան մեծ զգուշավորությամբ պատի մոտենալ այս հարցին,
Իրենց հոգեպանական ներգա թրվածքով եւ միագողմանի զիջումներու ադագ այս իշխանությունները բադին գտնել գամքը արմադականորեն պաշտպանելու Հայաստանի սահմաններն ու հողային ամբողջականությունը։ Առավել Հայաստանի Հանրապետության քերիշխանութենեն ոչ մեկ զիջում ընդունելի է այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի հաստատման մեր թշնամիներու բանջարելու առնչությամբ։ Երրորդ, Հայաստան-Թուրքիա հարաբերություններու գծիկ եւ խաղաղության գերծ օրակարգ։ Անխոհեմ քայլը Հայաստան-Թուրքիա հարաբերություններու բնականոնացման բանակցության հավելյալ ճակատ բանալը այս օրերուն, այս տակնաբալի օրերուն, երբ արգա են Հայաստանի անվտանգության խնդիրը, Ադրբեջանի հետ բանակցություններու անլույծ տնջուկը, այս բոլորը կկատարվին Կարազոլով դարաշրջանի մեջ խաղաղություն հաստատելու գեղձ օրակարգը, հակառակ որ ակնհայտ է, թե հայության թշնամիները իրենց արյունարբյու նկատումներեն և Հայաստանի իսկ հանդեպ հատուկ ախորժակներ թեթևելու վարկակից են, չեն հրաժարած։ Հայաստան-Թուրքիա սահմանը Թուրքիան է փակած և կարող է փանալ առանց ոչ մեկ նախապայմանի։ Հայաստանի կողմի ոչ մեկ զիջում կամ նախապայման ընդունելի չէ։ Իրողությունը սակայն այլ է։ Թուրքիան բազմաթիվ նախապայմաններ արդեն առաջացրած է և Հայաստանի իր հարաբերությունները կպայմանավորե Ադրբեջանի պահանջներու բավարարումով։ Ամենայն թևս, Հայաստանը պետք է այժմ պատրաստե անհրաժեշտ օրենսդրական թաշտը առաջ գնալու համար թրքական հավանական ներխուժումին, եթե օրմը սահմանները բացվին։ Թրքական չորրորդ գլուխ թրքական և ադրբեջանական հակահայքրով։ Թուրքիա և Ադրբեջան այժմ իրենց ախորժակները սրած են Հայաստանի նկատմամբ և միաժամանակ ձրակրված, համատրված, հակահայ, քարոշչական և ցուցական արշավի են թիմած աշխարհասփյուռ հայության թեմ։ Հայաստանը անվտանգության լուրջ խնդիր ունի, թիրախ է Հայաստանի քերիշխանությունը, Սյունիքի նկատմամբ գա անմիջական սպառնալիք և մեր թշնամիները վճռած են հայուն դարձնել անհայրենիք։ Եվ հինգերորդ, ազգային արժեքներ։ Այս իշխանությունները հարվածի տակ արած են նաև ազգային արժեքները, ազգբանակ հասկացողությունը և հայեցի դաստիարակությունը։ Ազգային քաղաքապահպանությունը հրացնելով փորձ կկատարվի անկույն ու անձև զանգվածի վերածելու հայրենի նոր սերունդը։ Ամենքնով պայքարելու ենք այս ապաստկային ծրագիրներուն թեմ։ Հայրենի մարդարավերներու կողքին սպյուտ նալունի իր յուրահատուկ կարիքները։ Որպես համահայկական կազմակերպություն հայաբական դաշնակցության համար էական է նաև ունենալ գենսունակ, հանցնարու, նպատակասլաց և հայկականությամբ դրոփող կազմակերպ սպյուկ, անհրաժեշտ է հավելյալ թափ և միջոցներ հայթայթել հայթադի մեր ցանցին արդեն իսկ խիստ արդյունավետ աշխատանքներում։ Դաշնակցության մեծ ընտանիքը իր երիտասարդական և ուսանողական միություններով, ուղեկից կազմակերպություններով, հայթադի հանցնախումբերով և գրասենյակներով, ինչպես նաև դաշնակցության քարոշչական, տնտեսական, վերլուծական գրասենյակներով բանտեսի վրա է ապահովելու հայկական միասնություն իսպաս հայրենիքի ու հայության։ Այսօր սպիրկը մեկ մարդու նման բադի պարիլ հայրենիքի պաշտպանության սուրբ գործին, անխնա պայքարիլ թուրք-ադրբեջանական հայադյաց պանթուրանական ճակատին թեմ և անհրաժեշտ է փակել այն խրամատը, որ բացված է։